anunțe? Ենկել ենք տեսնենք ինչով կարող ենք օգտակար լինել։ Մտածում ենք նոր շենքային պայմաններ կառուցել։ Ենկել ենք շնորհակալ։ Երևանի Արշակունյաց պոլիկլինիկան է, ավելի քան 23,000 բնակչություն սպասարկող կառույցը հիմնադրման օրվանից ի վեր շուրջ 80 տարի չի հիմնանորոգվել։ Խնդիրներին տեղում ցանոթացող Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանը բուժազնակազմին տեղեկացնում է։ Բժշկական այս հաստատությունը ևս հիմնանորոգվելու է։ Համայնքն այսօր մի քանի տարբերակ է քննարկում։ Եթե օրինակ հասկացանք, որ նպատակարմարային մասնաշենքը պահել, ամբողջը տեղափոխել այնտեղ, կարանք այս հատվածի վրա ուրիշ բան մտածել էլի համայնքի համար։ Կնախընտրեք ենթադրումը շենքը մեծ հիմնանորոգում։ Եվ գիտեք ինքան գեղեցիկ շենք է, ափսոս է։ Հա, չէ, շենքը այսպես թե այնպես հիմնանորոգենք, բայց հենց եթե պալիկլինիկան կարելի ասել մի քիչ այլ տրամաբանությամբ, այլ հարմարություններով, նոր ստանդարտով մի հատ պիլոտ անենք Երևանում այն ամենաառաջին պալիկլինիկան, որը նոր ստանդարտ է։ Այդ դեպքում համաձայն կլինենք, հա, մեծ հաճույքով։ Երկու պոլիկլինիկա այս եւս 10 հաջորդ տարի կհիմնանորոգվի։ Ֆիզիոթերապևտիկ կաբինետը, որը ոչ մի ձևով չի հավատացվում որպես ֆիզիոթերապևտիկ կաբինետ, ապարատները չունենք նորմալ։ Զուգահեռ հարմացվում են բժշկական սարքավորումները։ Այդ նպատակի համար միայն 2023 թվականին շուրջ 700 միլիոն դրամ կհատկացվի։ Այս տարվա ձեռքբերումների մեջ ամ 2 ամիս առաջ համատեղարվել։ Նոր բժշկուհի ունենք եւ ակտիվ աշխատում ենք, շատ ակտիվ։ Իսկ սարքերը դուս իրան կոնկրետ։ Այս պոլիկլինիկայի ծառայությունը լրիվ ծածկում է, էլի։ Համայնքն այսօր ծավալուն ծրագրեր է իրականացնում նաև մանկապարտեզների նորոգման ուղղությամբ։ Շենգավիթում գործող թիվ 147 մանկապարտեզում այս պահին շինարարություն է։ Մենք ունեցել ենք 5 խմբանի մանկապարտեզ, վերանորոգումից հետո կդառնա 8 խմբանի մանկապարտեզ։ Թիվ 130 մանկապարտեզն էլ բարեկարգման իր հերթին է սպասում։ Այսօր առաջնային է նաև հերթագրված երեխաներին մանկապարտեզ ընդունելու հարցը։ Փոխքաղաքապետ Ավինյանն ընդգծում է, տարիների ընթացքում անհատույց օգտագործման իրավունքով տրված մանկապարտեզների տարածքները պետք է վերադարձվեն։ Այս ամբողջական ցուցակը մենք գույքագրենք, որտեղ ունենք այս տեսակի խնդիրներ, բոլորը հասկանանք, հերթով գնանք բոլորի հետևից, որովհետև եթե կա հերթի խնդիր մանկապարտեզի երեխաների ու կա տարածք, որը մանկապարտեզից վերցվել է, պետք է վերադարձնենք բոլոր մեր ձեռքի տած եղած գործիքներով։ Բնակիչների տնօրինման են վերադարձվում նաև Երևանյան բայկերը։ Ցանկապատված տարածքները կդառնան հանգստի հարմարավետ գոտիներ։ Տենց մենք փոքր-փոքր ամեն մեկս մեր տան դիմացը մի բան որ վերցնենք, այս արանք չի մնա ընդհանուր բոլորին օգտագործելու բանը։ Հիմա ընդհանուր օգտագործման համար ենք անում։ Ձեր հարևաններն են օգտվելու։ Ընթացիկ տարում շենգավիթում կբարեկարգվի ավելի քան 30 բակային տարածք։ Այստեղ կլինի ֆուտբոլի դաշտը, այսքան մասում, որտեղ հենց ասֆալտը պատ է, իսկ մյուս մասում արդեն իսկ կլինի այգի։ Բնակչության համար ընդհանուր օգտագործման նաև։ Բակային տարածքների բարեկարգումը և այն ծավալը, որ հիմա իրականացնում ենք և հաջորդ տարի ենք իրականացնելու, կարծում եմ աննախադեպ է լինելու։ Մենք հիմա գտնվում ենք մի բակում, որը որ շուտով երևի հենց այս տարի արդեն գործընթացը սկսելու է, բոլոր ցանկապատները վերանալու են և բակային տարածքը կարելի ասել վերադարձվելու է ընդհանուր բնակչությանը։ Երևանի փոխքաղաքապետի այցերը հայեցած են բնակիչներին անհանգստացնող հարցերը տարբեր։ Տիգրան Ավինյանը վստահեցնում է, հին խնդիրներին պետք է տրվեն նոր արար եւ խելամիտ լուծումներ։ Մի հարց էի ուզում տալ։ Մեր թաղամասի բնակչության երևի 50%-ից ավելին ուրեմն վկայական չունի։ Ճաունը, վազգաունը կա, այսքան քարակուսի հատարած, բայց տեղադիրքը որտեղ է եւ այլն, դա խնդրեմ։
Եգուցե վարչության պետակ կադաստրա խառը գան էստեղ։ Հա, շատ է։ Շատ ավելի դրամաբանական կլինի։ Մարդիկ իրենց հուզող հարցերի համար ուզում են պատասխան ունենան, ու ընդհանրապես շատ խնդիրներ կան էստեղ, ճիշտ է, ինքը քաղաքի մեջ է, այս ներքին Չարբախը գտնվում, բայց մի փոքր ոնց որ հեռվածած է։ Ընդհանրապես ժողովրդի համար անհրաժեշտությունը, երբ որ կարողանում են ղեկավարության հետ հանդիպել, ազատ խոսք են ունենում, ազատ շփում են ունենում, մարդը իր սրտի ցանկությունը կարողանում է արտահայտվել, իսկ դա խոսքի ազատություն է։ Ղեկավարը ինքը նույնպես ժողովրդի մեջից է դուրս եկել, հետևաբար պետք է շփումը լինի անկեղծ եւ ոչ ինչ որ պաշտոնական։ Ամեն հարկում բնակվում է 29 ընտանիք, ամենակիչը մի 3-4 ընտանիքը կազմված է, մոտ մի 700 ընտանիք։ Երրորդ կարգը։ Նույնիսկ եթե երրորդ կարգը շատ ցանրաբերումը չենք հա։ Սկզբից են ամենա վթար իրականում են ամենածայրային վթարային շենքերով են զբաղվում, սկսել են Արզումանյան 10-17 շենքից։ Հա, լսել ենք ձեր ծրագիրը։ Հենց 4-րդ կարգի վթարայիններին անցանք, հաջորդ փուլով արդեն անցնելու ենք 3-րդին, ու ընդհանուր մի հատ ծրագիր ենք փորձելու իրականացնել, որպեսզի բնակ ֆոնդը թարմացնենք։ Բոլոր հիմնական խնդիրները, որոնց վրա այս պահին կենտրոնացած ենք, վերաբերում են բարեկարգմանը, շին բարեկարգմանը եւ նաեւ իհարկե վթարային շենքերին, որոնք որ այստեղ տերքին քիչ չեն եւ ընդհանուր ծրագրի շրջանակում պետք է հասկանանք ինչպես ենք այդ հարցը նույնպես լուծելու։ Շենգավիթ կատարած աշխատանքային այցի ընթացքում փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը մասնակցեց նաև ֆուտբոլի նոր խաղադաշտի բացմանը, որը նշանավորվեց ֆուտբոլային խաղով։ Մրցապայքարը Երևանի քաղաքապետանի եւ Արարատյան 62 կոտորակ մեկ շենքի բնակիչներից կազմված թիմերի միջև էր։